Շինական սակվետա մինիստրի ծինաս արջունուշ է խոդրապսեր, ազեր սաղրեպա կողնիս պիրուելի պոլիցիելի մոգալակ էպս դար արջև էպս ազլևս մատ։ Վանո մերաբիշուլի ամջրա ծաբուրթալոսմ ծխովրապլեպ Ne ben bir gavi seriyorum ve oraya otuşu, kuşu, ekşi, boyatçı sasa daha dikkatli. Kadınların seriyorum. Սորետ պիրադի ծերիլ է բիրխով անումերա բիշուրիսմ տավարի մագալիթի կոյկանաշի չատարե բուլի ռեպոնմը բիշե սախեպսա ուվրիսաս. Ասի պրոսետի Միտա գիտխատրով, ալբա գախսով սեզ նորով էր դոցիպով։ Պակնեսմ թավար միղծևա, չինական սակպետա մինիստրի, սորդ միսի ուծխեպիս կարգմուշավով ասասախելևս։ Դղես ու դավդիվար ոյլած էրիլի, 80% եխավ Դրեր չէ շեգուլիա թավիս ուպլած սիրցխուլից գարեջ է, մովիտխովոտ չյենի ախուլովիսին նատիսավեպիս ասետուկատ գան թավիս ուպլեպ, այխա մոգ եղսեն է բատրով, խոյլ աս վերգաղան թավիս ուպլեպ, բունեմիս կանոնիա, Անսիխարուլիս միզեզատիլ կոյխնիս մտավար պոլիցիլս կոյխանաչի կրիմի մոգեն ուլի ույթարեպիս գամջոբ է սեպամողկավուստ։ Ես դոբելիս թվածիտ, էրդ չէ ուզնիատ, կաստո չէ մի շույրի գամողուշույթ, դա � Ամկոլապեր զեվանո մերաբիշումը Սաբուրթալոս ռայոնշի, անտոնոս կայաս կուչիս մոսախլեով իսադա անդրի օրուշածի շեխոդրիսաս հիսավուբրա։ Հատոմ դադիս խաղթան շեխոդրեպսը շինագան սակմետա մինիստաներթատ Անդրիա ուրուշածը նացիոնալոն մոդրովը Սաբուրթալոս մաժորիտար կանդիտատատ օպիցիալուրատ ջերարդա ուսախելեպիա։ Թունցա ծպիլիսիս մերիս մոտգիլն ծինասարջ չոնոշ է խոյդրեպի ուպե ախտի ուրատ դայիցքով։